Այսօր ես 1 ժամ անցկացնելու եմ այս բեռնախցիկի մեջ, ժողովուրդ ջան, քանի որ արևը մի քիչ ցնց անեմ, դրեք լայք և բաժանորդագրվեք իմ ալիքին, ձեր դեմ ես Արժե Մանիկը, ժողովուրդ ջան։ Եվ այսօր ես որոշել եմ անել մեկ շատ թույն վիդեո, որը կոչվում է անցկացնում եմ 1 ժամ գազ 53-ի բեռնախցիկում։ 50 տրի ոնց որ ասում եմ, ժողովուրդ ջան։ Ուրեմն հիմա ձեզ ծանոթացնում, ռում տուր մանեմ, ստեից մտնում ես, ժողովուրդ ջան, այս հենց տեղը մի հատ ռում տուրը գնաս, նայեք, ժողովուրդ ջան։ Գնում եմ կամաց, քանի որ ստե թույլ տեղեր էլ կան, այս գրուզավիկը ինձնից գիտեք ինչքան մեծ է, ու ստեղ մենք տեսնում ենք այս հենց մի հատ պատ, որը շողք ա գցել, ու տեսնում ենք, նու, մեքենան ինքը արդեն։ Դրա համար, ժողովուրդ ջան, ես այստեղ ինձ հետ բերել եմ, ինչ ճիշտ է, առանց չելենջ, առանց չելենջ ոչ մի տեղ չենք գնա։ Դե, 1 ժամը կարող ենք ասնել արդեն գնաց, ժողովուրդ ջան, գոտուր։ Всё, ժողովուրդ ջան, նայեք, այստեղ ես բերել եմ մի հատ այսպիսի մի հատ արկղ, որ մեջ կա, օպա, 5-6 հատ չելենջ, ու բացատրեմ մի հատ չելենջի կանոնները։ Չելենջ, ժողովուրդ ջան, այս չելենջը ես ունեմ 5 պապիտկա, ասենց ասացինք, փորձ, որ կատարեմ այս չելենջները, չելենջները 6 հատ են։ Եթե չկարողացա կատարել, այդ 5 փորձից ես չկարողացա կատարել չելենջները, ուրեմն ես դուրս եմ թռնում ու այս չելենջը պարպում եմ, ու դուրս եմ գալիս բեռնախցիկից ու այս չելենջը պարպում եմ։ Ու ժողովուրդ ջան, տենց բան, իսկ եթե հաղթեմ բոլոր չելենջները, թեկուզ մնա վերջում մի պապիտկա, ես, ժողովուրդ ջան, կհաղթեմ։ Դե ինչ, դու լայքը դիր և բաժանորդագրվիր իմ ալիքին, իսկ ես անցա վիդեոյին։ Էս ես եմ, էս էլ, ասենց ասած, բեռնախցիկը։ Ինչ կա ստեղ, ծանոթանանք։ Ինչ են դե չեմ գնում, համ մի քիչ թուլ ա փայտերը, համ էլ, բանա, ժողովուրդ ջան, արևը այնտեղ ա ու խանգարել։ Այնտեղ ունենք մենք երկու հատ դիսկ ա, ու ստեղ էլ էլի երկու հատ, ու ժողովուրդ ջան, սենց գեղեցիկ ա, ես այն այնտեղից եկա, ու այստեղ մենք մնալու ենք, ժողովուրդ ջան, գիտեք ինչքան, այստեղ մենք մնալու ենք ուղիղ 1 ժամ։ Դե ինչ, ժողովուրդ ջան, դեռ չեմ ուզում բացեմ այս բանը, մեր արկղը բանը, էլի դե չելենջների արկղը, քանի որ դեռ ուզում եմ մի քիչ մնամ ստեղ հանգստանամ, ժողովուրդ ջան, ու նոր եմ հասկանում իմ միակ սխալը։ Ես այնքան շտապելով մտա այստեղ, բեռնախցիկ, ու ինձ արգելված է հիմա դուրս գալ։ Ու դրա համար, ժողովուրդ ջան, ես մոռացա ինձ հետ բերեմ ամենասուրբ բանը, ջուրը։ Святой святых, սենց ասած։ Մոռացա ջուր բերեմ ու ես ծարավում եմ կամաց-կամաց։ Նայեք ինչ արև ա, ճիշտ ա, նոյեմբեր ամիսն ենք ու ստե ամառվա նման արև ա մեր մոտ, ժողովուրդ ջան, չգիտեմ ինչ կարելի է անել։ Ես գտել եմ, սենց ասած, իմ համար մի հատ նորմալ տեղ, սենց ասած, ձիգ տեղ, ու նայեք իմ կողքին ինչ ա, նայեք։ Ու քանի որ էս մեքենան բեռնատարը շատ հին ա էլի, դրա համար իր բաները, փայտերը արդեն փտել են ու թուլացել են, բայց ահագին ձիգ կա ու ես իմ համար գտել եմ երկաթներով ձիգ տեղը, երկաթներով, ժողովուրդ ջան, որտեւ առողջությունից թանկ բան չկա։ Ժողովուրդ ջան, չգիտեմ, քանի որ դեռ լոգշա, չեմ ուզում բացեմ չելենջները հələ, քանի որ մենք մի ժամ դեռ դեմերս ունենք, դրա համար, ժողովուրդ ջան, մի քիչ նստել կարելի ա, հետո սկսել արդեն չելենջների գործ։ Ժողովուրդ ջան, որոշեցի մի հատ գալ այստեղ ու բարձրությունը նայեք, բարձրությունը նայեք, այնքան բարձր եմ, որ համարյա, ժողովուրդ ջան, ու էս ավտոն հələ փոսի մեջ չա կայնած, էլի բարձր ա ինքը։ Ժողովուրդ ջան, ես չգիտեմ ինչ կարելի ա անել, արա ստեղ էլ ա ձիգ, նայեք, նայեք, ինչ բարձր ենք մենք հիմա գտնվում։ Ստեղից կամերան մի քիչ բան ա ցույց տալի, ավելի բարձր, բայց այդքան բարձր չի, ու ստեղ էլ արդեն իմ վիխը դնա, սենց ասած, նայեք։ В общем, ստեից մինչև 1 ժամը չլրանա, ես պատրաստվում եմ դուրս չգալ, ժողովուրդ ջան։ Արա թուլացած ա փայտերը։ Ժողովուրդ ջան, ես արդեն քայլում եմ ստեղ ոնց որ արդեն հարազատ տեղ, քանի որ ես արդեն էլ չեմ վախենում, սկզբից վախենում էի, որտեղ փայտերը, ժողովուրդ ջան, շատ-շատ էր բան արած, դուք ասեք էլ եմ։ Տեսամբ թուլացած էին, շարժում էին, ես վախեցա սկզբից, հիմա դա всё, գնացի այնքան, բայց չէ, ժողովուրդ ջան, սենց բան, հիմա ինչ ենք անում, ժողովուրդ ջան, ժամանակ եկավ առաջին չելենջի։ Ժողովուրդ ջան, որոշել եմ բացեմ արդեն չելենջը։ Всё, որը ընտրեմ, ժողովուրդ ջան։ Այս մեկը կընտրեմ։ Էս ինչ ա տենաս։ Պինգ-պոնգ։ Վերցրու գնդիկը և նետիր թիրախների մեջ։ Ունես 3 փորձ։ թիրախ։ Մենակ չասեք։ Ես իստե կդնեմ։ Մենակ չասեք այն նրանց մեջ։ Թիրախների մեջ ու այդ դրանք են, բայց դրանց մեջ անց կան կարանք։ Եթե պինգ-պոնգի շարիկը ընկավ, ես ինչ եմ անելու։ Ու եթե պինգ-պոնգի շարիկը ընկնի, ես Ժորժ ջան, կպարտվեմ, մի րոպե։ Ուրեմն, ես նստում եմ ստեղ, նայեք էլ ոնց եմ նստում թագավորական հով տեղը, ու նայում եմ դիմացս։ Ունեմ երկու հատ թիրախ։ Ու ունեմ մոտս, ինձ տվեցին իմ թիմը, ասեցին, այս շարիկը վերցրու, պետք կգա։ Դրա համար Ժորժ ջան, հիմա ես այն երկու թիրախների մեջ գցում եմ, բայց այնտեղ այս երկաթի վերևում այսքան անցք կա, որտեղ իմ շարիկը կընկնի ու վсё։ Դե քանի որ ես չեմ ուզում կորցնել շարիկը, ստոպ կդնենք, անում ստոպն է, լրիվ ստոպ է։ Ու ես որոշել եմ գցեմ այն թիրախների մեջ։ Դե ինչ Ժորժ ջան, ունեմ 3 փորձ, բայց մի շարիկ ակել եք այն թիրախը ընտրենք, որտեղ որ չի տեղ մի անցք կա, լավ է, այն կընտրեմ։ Սա անցք հասնե, ոնց որտեղ գցեմ, նայեք ինչ անցք կա։ Լավ է, լավ դե գցում եմ մեկին ու մեկին։ Էսի գնաց։ Ոյ, որ նայեք ոնց կանգնեց։ Որ այնտեղ նայեք, Ժորժ։ Տեսնում ես ոնց կանգնեց։ Ուղիղ անցքի մեջ գնամ շուտ հանեմ հələ այդ դրան։ Վсё, Ժորժ ջան, հիմա որոշել եմ գնամ շարիկս բերեմ։ Արա, շարիկ։ Օպպա։ Օ, մազ էր մնում, ժողովուրդ, որ էսի ընկներ։ Հեսա գամ ստեղ։ Արա, Ժորժ ջան, էս ինչ վատ գործ ա մեր մոտ։ Հիմա ես նորից որոշում եմ գցեմ, բայց խի չի գնում այդ խնդիրը, մի րոպե։ Լավ թռնում ա, նայեք հələ։ Մոտ հա։ Ժողովուրդ, գնաց։ Մի րոպե հələ։ Ժողովուրդ, գնաց շարիկը։ Չհասկացա։ Հենա, հենա, ժողովուրդ, շարիկը ընկավ ընդի գնաց։ Բա ես հիմա ինչ եմ անելու։ Ուրեմն առաջի չելենջը չեղավ։ Իմ մի կյանքը վсё, ֆուկ եղավ, գնաց։ Ժողովուրդ ջան, առաջի չելենջը ես չկարացա կատարեմ, որ այս ինչ վատ բան եղավ։ Վсё, մեկը մի առաջի չելենջ չկարացա կատարեմ։ Ժորժ ջան, մտածում եմ ինչ անեմ, ճիշտ է։ Մտածում եմ այստեղ գնամ մի հատ։ Նայեք, հեսա մեքենան։ Որոշում եմ մի հատ այնտեղ կայնեմ, բայց հələ չէ, ես իմ որոշումից կարելի է հետ կկանգնեմ, պաժալուի հետ կկանգնեմ, էլի զենց ասած, որ նայեք, էս փայտը, նայեք ինչ է դեռ, սա վրան բան ա աճես, մանրեա, մունրեա, էս, ոբշեմ էս իրատներից։ Ոբշեմ, ժողովուրդ ջան, չգիտեմ, ելեք մյուս չելենջ նայեք, որտեղ ես արդեն շատ նյարդայնացած եմ։ Ինչու հաշվանդամ։ Դու պետք է 10 րոպե օգտագործես միայն մեկ ձեռքդ, ընտրիր ինքդ։ Ինքդ ընտրիր։ Արա, էս ի՞նչ ա։ Ի՞նչ առաջադրանքներ են, նայեք։ Չեմ էլ խաբում, էսա գրած ա։ Չհասկացա։ Ընտրում եմ ձեռներս, ժողովուրդ ջան։ Հիմա ընտրեմ, թե որ ձեռներս եմ օգտագործելու մինչև 10 րոպե որ ձեռներս եմ օգտագործելու, ոյ, արա, ընտրեմ ինքս, որ ընտրեմ, աջը, թե ձախը։ Ու մի հատ էլ կա, դուք մտածում եք, լավ ա, դե մի ձեռով կնկարես, մի ձեռ, ոչ, եթե հաշվեք, հաշվանդամ ա գրած, հաշվեք, ես ձեռը չունեմ, ես ոնց էի նկարելու, ես մի ձեռով, չէ, լավ, որոշում եմ աջով, ժողովուրդ ջան։ Ես հիմա այ այս ձեռս, նայեք, ժողովուրդ ջան, չեմ օգտագործելու, ես պատկերացրեք, չկա այս ձեռս, նայ, չկա, չկա, ու ես ինչ անում, ու բան անում։ Հա, ոբշեմ, չկա այս ձեռքս, հաշվեք, ու ես մենակ այս 10 րոպեն մոտակա աջ ձեռով եմ իմանալու։ Ժողովուրդ ջան, ոբշեմ, այս առաջադրանքը արա, այս առաջադրանքը կատարելի ա, դրա համար էս էլ ենք փակում գցում ստեղ։ Էս ձեռս ուզում ա օգնի միշտ։ Այսօր էլ չես օգնի, ախպեր։ Այ հերիք ա օգնի։ Ժողովուրդ ջան, դնում ա, всё, всё, էս ձեռս այսօր չեմ օգտագործում։ Ոբշեմ, ժողովուրդ ջան, ես հիմա ինչ եմ անում։ Ես որոշել եմ 10 րոպե մի հատ ստեղ ահագին բաներ կան զբաղվելու, փայտ, մայտ, որոշել եմ մի հատ մի բան սարքեմ էլի իմ բանով։ Էսի գցում ենք էս անցքից ներքև, էսի միս պետք չի։ Всё, ես գնաց, ժողովուրդ ջան։ Ստեղ կա երկու հատ, մի մետրից, 2 մետրանոց համարյա փայտեր կան, ժողովուրդ ջան, որոնք ես մտցրել եմ անցքերի մեջ, ու այդ բան եմ անում, ժորժ ջան, հիմա։ Всё, ես էսի դրեցի ու հասկանում եմ, սենց չի կարելի ինձ ասնել։ Всё, էսի արեցինք։ Հիմա այս մեկով էլ անչուշտ է մեծ անց կաս, էսի թող ստեղ էլ մնա, ժորժ ջան։ Ոնց դրել եմ, թող ինձ էլ մնա։ Ժորժ ջան, մի քիչ խոսեմ ալիքի զարգացման մասին։ Արտյոմա 5 ալիք է։ Նա, լոգոն դարել է ձմեռային, հələ մի հատ գնահատեք հեսա մեր լոգոն։ Ու ժորժ ջան, չգիտեմ, նայեք հիմա։ Ես արել եմ ինչ ճիշտ է։ Ու ունենք 114 բաժանորդ։ Ինչքան 114 ճիշտ է։ Ու ժորժ ջան, մենք օրեցօր աճում ենք։ Շատ շնորհակալ եմ ես ձեզ։ Ու ժորժ ջան, One Love 5 Production, սենց ասած։ Այ։ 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 В общем, всё, ժորժ ջան։ Հիմա քաշելու եմ ես հաջորդը։ Հաջորդը, հեսա կամերան տենց չեմ էլ անի էլ, 10 րոպեն չանցած, ճիշտ է։ Գիմնաստկա, անել հետ սալտո բեռնախցիկում։ Զգույշ վերջում եմ երենել։ Նայեք։ Էսի Վալերիկը պետք է ստեղ լիներ, որ աներ։ Ես կարամ, ես չեմ կարող, ժորժ ջան։ Ես հիմա առանց բանի էլ ասում եմ, մինուս 1 պապ կյանք էլի։ Ես չեմ կարող հետ սալտո անեմ, էն էլ էս պայմաններում։ Ֆուխ, վերջ, 10 րոպեն անցավ, ժողովուրդ, ինչ ուրախ եմ, 10 րոպեն անցավ։ Всё, ես կարամ սրան օգտագործեմ, չգիտեմ, ժորժ ջան, ես արդեն քան եմ լոքշա, որ սենց գործերի մեջ եմ։ Բեսամ ծարավ եմ, նայեք, ժորժ ջան, բեսամ շոգը, արևը լույս ա տալիս, ուժեղ լույս ա տալիս, ես ընդամենը ունեմ այսքան տարածություն, հով տեղ, նայեք, հələ, հեսա մի րոպե հետ գնամ, այսքան հով տարածություն, սենց ասած, նայեք, սենց գալիս ա, սենց, այսքան տեղ, в общем, ստեղ էլ չեմ կարող գնամ, որտեվ ստեղ կեսը բանա, այնքան տեղ ունեմ, ու ժորժ ջան, այնքան շոգ ա, որ էլ չեմ դիմանում, լուրջ եմ ասում, լուրջ եմ ասում, ու համ ծարավ եմ, ժորժ ջան, ծարավությունից բողոքում եմ ես, в общем, 24 ժամ էի ուզում անեի, լավ ա, մի ժամ դարձրեցի, լավ ա։ Էն էլ մեր եկեղեցին, One Love, նայեք, մեր եկեղեցին ա։ Հա, ժորժ ջան, ես հիմա չգիտեմ ինչ անեմ, անկեղծ քրտնել եմ, սաղ ջանս ջուր ա, ժորժ ջան, սաղ, ախտո, կեղտի մեջ եմ, ժորժ ջան, չելեջները կողքս, չգիտեմ ինչ անեմ, в общем, ժորժ ջան, չգիտեմ, շատ դժվար է առաջ գնում, էս շոգը մի կողմից, որոշել էի անեի այն հով ժամանակ, 6-ից հետո ժամը, բայց 6-ից չէ, 5-ից 4-ից, բայց քանի որ հիմա այնքան շոգ ա, որ ես չեմ կարող էլի սենց անեմ։ Այսօր կիրակի ա, ոչ, հա, կիրակի։ Վաղը դասի եմ, երկուշաբթի ա, ու դրա համար այսօր արեցի, վաղն էի ուզում անեի, բայց այսօր արեցի, որ մոնտաժեմ, որ վաղը միանգամից գցեմ YouTube։ Ժողովուրդ ջան, չգիտեմ, նդձեներ ա գալի, ես դե շոկից մեռնում եմ, նայեք, նայեք։ Էս իմ աչքերն ա, դուք իմ աչքերով առաջի դեմքից տեսնում եք, թե ես ինչ եմ տեսնում, նայեք։ Նայեք, ես ինչ եմ տեսնում, ստեղ հեսա չելեջները, ստեղ եմ գալի, ստեղ հենա, նայեք, այ, այսպես բան եմ ստեղ։ Լավ, անձրև չի գալի, չէ՞ գոնե։ Նայեք, ինչ լավ ա։ Կուզեիք ստեղ լինեք, հələ մեկը փորձեք, թե ունեք սենց բեռնախցիկ, մի ժամ անցկացրեք ստեղ, ուղղակի այնքան հոգնած կլինեք, որ կհոգնեք։ Ես ավելի լավ ա մենակ հիմա լոքշից մեռնում եմ, դրա համար որոշել եմ քաշեմ ևս մեկ չելենջ։ Քաշում ենք, ժողովուրդ ջան։ Էս ինչ ա։ Դիր լայք։ Խնդրիր բաժանորդներից, որ լայք դնեն կրեատիվ ձևով։ Այս արդեն չելենջները իմ սրտով եկան։ Այս չելենջները իմ սրտով ան, ժողովուրդ ջան։ Ինչ ասեմ, բա ոնց ինչ կրեատիվ ձևով ասեմ։ Ժողովուրդ, չգիտեմ ինչ կրեատիվ ձևով, բայց ուզում եմ ասեմ, կարամ ասեմ, դրեք լայք, պես ասեց կրեատիվ ձևով, դրա համար ես ահինգը չլինեմ, թե կրեատիվ ձև չանեմ հիմա։ Ժողովուրդ ջան, հելլամ ես փորձելու եմ հիմա, ոչ ինչ արևա, կրեատիվ ձևով ոնց էին անում են մոմենտները։ Արա, բեռնախցիկի վրա ինչեր եմ անում, ահա, կրեատիվ ձևով հեսա, էսի սենց, սաղ մեխա պատի վրա։ Բաժանորդագրվի և մի լայք, ժողովուրդ ջան։ Հեսա, արա, ժողովուրդ։ Գիտեք ինչքան բարձր ա հիմա։ Ձեռներս պատամ չէ օրա։ Բաժանորդագրվիր ու դիսլայք։ Всё, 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 всё։ Իջնում եմ, ժողովուրդ ջան։ Նայեք, ես ասեցի, Ճիշտ անեն շատ կրեատիվ ձև չէր, բայց էլի ասեցի, որ կրեատիվ ձևով կանեմ ու դուք բաժանորդագրվեցիք իմ ալիքին, ժողովուրդ ջան։ Ուհ, շատ դժվար որ ելել եմ, կայնը լավավը պարապում եմ, ես եմ։ Նայեք, ժողովուրդ ջան, նայեք, ուր էի ես ելել, ես այստեղ էի հասել, մի րոպե ստեղից նկարեմ, ես այնտեղ էի հասել ու բռնվում էի ու նայեք բարձրությունը, ստե պատերը մի քիչ թուլ են, նայեք, նայեք ինչ անում, ու ստե բարձրությունը։ Լայք ոնց որ ասում են։ Դրա համար, ժողովուրդ ջան, որոշել եմ բացել միանգամից մյուս չելենջը, քանի որ 1 ժամի մի բան չմնաց, ուղղակի հաշված րոպեներ մնաց, էսի մի ժամ է այս վիդեոն, բայց մոնտաժով ձեզ մի 10-20 րոպե կլինի, որովհետև խո մի ժամ չեք նայել դեռ, մոնտաժող ջան, ներող, որ մի ժամ պետք է նստես մոնտաժես։ Ուրեմն էսի դի լայք անես, ճիշտ է։ Մնաց բան չմնաց, մնաց 30-ից, չէ, 25 րոպե մնաց վիդեոյի ավարտին, ժողովուրդ ջան։ Հեսա մի րոպե նայեմ հաստատ։ Հա, չէ, 24, 25 եմ ասում, համարյա բռնել էր։ Մի րոպե նայենք հեսա։ Օ, ռեպ, հորինիր ռեպ բաժանորդներիդ մասին 10 վայրկյան։ Մի րոպե, մի րոպե, ժողովուրդ, ինչ հորինեմ։ Օրա, ժամանակն էլ գնում է։ Ով բաժանորդագրված չէ ալիքին, ապա նա առավոտյան նախաճաշին կուտի սառը սասսկին, իսկ ով բաժանորդագրված է, ամբողջ կյանքը կռտոյ մնացած է, ռաուнд։ Ու ես ոնց հորինեցի, ժողովուրդ, ուղղակի իմ ուղեղը գեներատոր ա, սենց ասած։ Ու ես սենց բաների էլ փառք Աստծո լավ եմ, ու տեսակ միտեղ գոնե եկավ այդ բանը, ժողովուրդ ջան, ես կարամ, օրինակ, հորինելոց լավ եմ, կարամ լավ հորինել։ Ես դպրոցում փոքր ժամանակ, առաջին, երկրորդ, երրորդ, բլոճ ըլնեի, այդ բլոճ ժամանակներս, ժողովուրդ ջան, ինչ էի անում ես, ճիշտ է։ Ես, ժողովուրդ ջան, անում էի, ռեպ էի մի հատ գրել ու ամբողջ դպրոց, հիմա ասում եմ, վայ, արխի եմ արել, հիմա որ ըլնեի չէի անի։ Մի հատ խայտառակ ռեպ էի գրել ու ուսուցիչ, աշակերտ, ամբողջի մոտ ես այդ ռեպը երգեցի ու լավա հանդեսի ժամանակ էլ էի ուզում երգեի, լավա չարեցի։ Ասում էին տղերքը՝ գնա, գնա, արա, երգի, լավա, հա, խայտառակ եղել ես արդեն, հա, լավա։ Արա, գիտեք ինչ էր, վայ, արա, ժողովուրդ ջան, լուչը չգիտենաք, լուչը չիմանաք։ Ստյոպը թա նրա տակն է այս կռուզավիճոկ լովայի։ Արա, մի րոպե, նայեք, ուրիշ բարձր է։ Էս տան բանն եմ, էլի բանն, էս կռիշի, կամ չէ, էս կռիշի բանին եմ, նայեք, համայրա։ Ժողովուրդ ջան, ես չգիտեմ, որ վազ, գազ, վազ եմ ասում, գազ 53, էս կամ բարձր է։ Ու նայեք մի հատ ստեղ։ Հեսա, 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 հուսով եմ չի, արա, ձեռս չի հասնում, որ հենա, հենա, ինչի գնդակս։ Արա, հա, հենա գնդակս, կապուտն ա գնդակս, նայեք, այդտեղից պետք է հանենք, բայց ոնց հանենք, հարցը նրանում է, որ եթե կարողանամ կհանեմ, հենա, ուր ա, մի րոպե։ Հենա, հենա, նստած ա, սիդիտ, պիրդիտ, ոնց որ ասում են։ Ժողովուրդ ջան, նայեք, ես համարյա, նայեք, նայեք, ես կես ժամ այստեղ մնացել եմ։ Կես ժամից էլ շատ կարի, նայեք։ Ոնց եմ ես այստեղ մնացել։ Կարակ ասեք, ոչ մի զբաղմունք չկա, ոչինչ չկա, ու ես այստեղ մնացել եմ։ Մի ժամ էլ հələ համարյա 20 րոպե էլ կա, 20 րոպե հələ ես պետք է այստեղ մնամ, վերջի 10, վերջի 5 րոպեին ես կբացեմ այն վերջի առաջադրանքն էլ ու կանեմ։ Ուրեմն հիմա կարելի է մի քիչ բան անել, ժողովուրդ ջան։ Նայեք, ես արել եմ վեց հատ էր, ու հինգ բան, վեց հատից քանի հատ եմ բան արել, պրոբլեմ տվել։ Պինգ-պոնգը, մեկ էլ, բան, կուվրոկը, սալտոն, ճիշտ է։ Ու մնաց ինձ բան, հա, ես կարամ հաղթեմ։ Երեք հատ բան, փորձ, բայց էլ արդեն մի հատ բան ա մնացել, բայց հələ մի րոպե։ Եթե չկարանամ անեմ մի փորձից, երկրորդ փորձից, երեք փորձից, ուրեմն ես էլի կպարտվեմ։ Որոշում եղավ, որ ես պարապեմ մի քիչ, ժողովուրդ ջան, քանի հազիվ, քանի հանգիստ ենք, գնաց պարապել, մեկ։ 29, 30։ Ֆուխ, որ այս ինչ էր։ Մի պապանից, պապիտկից, որ 30 հատ։ Ֆուխ, արա։ Դե իհարկե թե դու ինձանից շատ ես կարանում անես մի անգամից։ Ֆուխ։ Ես կարում եմ մի անգամից 30 հատ, կարամ շատ, բայց հոգնեցի, ժողովուրդ ջան։ Վայ, արա, ժողովուրդ ջան, պարապեք, պարապելուց լավ բան չկա։ Եթե չես պարապում, ուրեմն պետք չի էդ քեզ արդեն։ Պետք է որ նա փոքր տարիքից արդեն սկսեք պարապելը։ Ճիշտ է, եւ ամեն անգամ էլ կարող է, բայց ավելի լավ է փոքր տարիքից, բայց պարապելն էլ իրա դեր ունի։ Սխալ պարապես, սխալ կլինի, սախ բրավալ, ճիշտ պարապես, ճիշտ կլինի։ Դրա համար խորհուրդ եմ տալիս, սկսի ժիմից, եւ թե չէ, եթե կանտել ունես ու կանտելով պարապի, էդի ամենաճիշտն է, բայց ճիշտ արա այդ վարժությունը։ Փոքր ժամանակից սկսեք պարապել, քանի որ, ժողովուրդ ջան, առողջ ապրելակերպից լավ բան չկա։ Ամեն ջան կգցեք, սաղի մոտ ցույց կտաք, ժողովուրդ ջան։ Հոպպա։ Ու եթե պարապելուց, ժողովուրդ ջան, ուզենաք, հետո պարապելում եք, որ պարապում եք, ուզենաք հետո շատ հաց ուտել, տենաք, որ միանգամից փոխվում է, որ դուք ուզում եք շատ հաց ուտել, արդեն, ժողովուրդ ջան, չմտածեք, ես ինչ-որ բան սխալ արեցի, չէ, դե հենց դու ճիշտ արեցիր։ Եթե ուզում ես շատ հաց ուտես, ուրեմն քո օրգանիզմը չէ բան է անում ինքը, պարապում ես ու ինքը ավելի շատ բան է, էներգիա է ուզում։ Ու պետք է նաև ճիշտ սնվես, ժողովուրդ ջան, քանի որ էդ էլ է բան, եթե հետից պարապես, հետից ամբողջ օրը միս ուտես, սենց գազավորված միսը, հա, միսն էլ ա լավ, գազավորված ընտելիք, չիպս, բան, տենց խառնես, իհարկե, ժողովուրդ ջան, սպիտակուցով հարուստ, սենց, в общем, մրգեր, միս էլ, հա, կեր, բայց նորմալ է, շատ չի կարելի չարաշահել, в общем, որ ունենաս լավ մարմին, ժողովուրդ ջան։ Ես էլ էի մի տարի առաջ ես էլ չէի պարապում, հետո հայրիկս ասաց՝ «Պարապի, պարապի, լավ բան չկա»։ Ես սկսեցի պարապելու, ժողովուրդ ջան, արդեն հա գինջոնում եմ, պրես եմ գցել, բան եմ գցել, ու ժողովուրդ ջան, արա։ Ու եթե մի տեղ ցավում ա ու 3, 4, 2, 3 օրից չի անցնում, ուրեմն թարգեք։ Ուրեմն սխալ եք անում։ Եթե մի քանի օրից անցնում ա, օրինակ, պարապում ես կամ մեջքիդ մասը կամ այս թևերուդ մասը ցավում ա, ու 2, 3 օրից չի անցնում, էդի արդեն դու սխալ ես անում, ավելի լավ է չանես, ամեն ինչ կփչացնես, ու եթե մի 2, 3 օրից էդի անցնում ա ցավը, ուրեմն սաղ նորմալ ա, իմն էլ, ժողովուրդ ջան, երբ որ ես սկսեցի պարապել, ցավում էր, մտածեցի, всё, սխալ եմ անում, բայց հիմա արդեն չի ցավում, սաղ նորմալ ա, օրգանիզմը ուղղակի արդեն ինքը սկսեց բան անել, всё, ժողովուրդ ջան։ Իսկ մինչ ես խոսում էի, արդեն, ժողովուրդ ջան, ոնց գիտեք, քանի րոպե կա, քանի րոպե, տայմեր եմ դրել ուղղակի։ Այսօր 13 րոպե կա։ Դե, ժողովուրդ ջան, բերեք վերջի 13 րոպեին էլ բացենք ամենավերջին բանը, սենց ասած։ Առաջա դրանք արևը թողը սենց վեր է, սենք որ դուք ինձ լավ տենաք։ Իսկ ես վերցնեմ այս ամենը, վերջի առաջա դրանքը հանեմ մեջից։ Ֆուխ, էս ինչ էր։ Արա, նայեք հələ, չելենջը կոչվում է աշխարհագրություն։ Ասա 15 մայրաքաղաք 30 վայրկյանում, շտապիր։ Ժողովուրդ, հələ մի րոպե։ Ես 15 մայրաքաղաք որտեղից իմանամ, դեր ցավը տանեմ, ահին պրոդակշն։ Հերիք չի բերել եք սենց գործին եք բան անում, մի րոպե, էստեղ հին տեղը դնեմ իրա։ Всё, սենց դնեմ։ Ֆուխ։ Օ, էլի փոս ընկավ, всё։ Դավայ, ժամանակ գնաց, 30 վայրկյան։ Գնաց Երևան, Թբիլիսի, Ստեփանակերտ, Բաքու, Անկարա, Մոսկվա, Մինսկ, Կիև, Փարիզ, Լոնդոն, Վաշինգտոն, Պեկին, Սեուլ։ Գերմաներենը ո՞րն էր արա։ Հռոմ։ Արա, ժողովուրդ, մի հատ մնաց։ Արա, միշտ էս։ Բեռլին։ Բեռլին, всё, ժողովուրդ։ Վերջի վայրկյաններին ասեցի 15 հատ մայրաքաղաք։ Արա, լավ պրծանք, Բեռլինն էի մոռացել։ Բեռլինը, Բեռլին, Բելառուսը լինեմ արա։ Գերմանիայի մայրաքաղաք ասում եմ, ո՞րն ա, ո՞րն ա, հետո Բեռլին, լավ հիշեցի, ժողովուրդ ջան։ Արա, դե ինչ, ժողովուրդ ջան, ես արդեն հավաքել եմ իմ օժիտը, սենց վեշերը, ու ժողովուրդ ջան, գնալու եմ ես հիմա այստեղից դուրս, մնաց բան չմնաց, 1 րոպե 30 վայրկյան կա, ու ժողովուրդ ջան, ես նայեք հələ որտեղ էի այսքան ժամանակ, ուրեմն ժողովուրդ ջան, նայեք, այսքան ժամանակ ես ուղիղ մի ժամ գտնվում էի այստեղ, այս բեռնախցիկում, այս բեռնախցիկում, այս բեռնախցիկում, ու всё, ժողովուրդ ջան, բան չմնաց։ Ջան, արա վերջանում է հեսա 33, 34, 35, 36։ Արա, ջան, 5, 4, 3, 2, 1։ Վերջ, ժողովուրդ, ես արդեն իջնում եմ իմ այս բեռնախցիկից, այս գրուզավիկի բեռնախցիկից։ Դավայ, ժողովուրդ ջան, ես հիմա թռնեմ, իջնեմ, ժողովուրդ ջան, ստեղից ներքև։ Всё, ժողովուրդ, ես գտնվում եմ հենց հիմա օֆիցիալ ներքևում։ Ձեր դե ես արդեն 5-ը։ Դրեք լայք և ոչ արտագրվեք իմ ալքին։ Նայեք ես որտեղի։ Նայեք, նայեք, նայեք։ Այս բեռնախցիկի մեջ էի։ Այս ավտոյի բեռնախցիկի մեջ։ Նայեք, այս մեքենայի բեռնախցիկի մեջ էի ես գտնվում։ Հեսա, հեսա, ժողովուրդ։ Դե, հեսա այդ գնդակերն էլ են կոտրած փաթենա։ Նրանք կայնեցին, գավ կոտրա։ Հեսա, ժողովուրդ ջան, վերցնենք մեր գնդակը ու, ժողովուրդ ջան, հաստատ։ Վայ, քու։ Ոչ, թող տեղ էլ մնա։ Ցտեսություն, հայություն։